Ինչու եք եկել հրապարակ, ինչու եք աջակցում Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը չի, գիտակից մարդիկ պետք է այստեղ լինեն, քանի որ մեր հայրենիքի հարցն է լուծվում։ Դժվար կացության լավ ձևակերպեց։ Նիկոլ Փաշինյանը լավ ձևակերպեց։ Մեզ քաղաքացիների կարծիքն է հետաքրքիր։ Մենք համակարծիք ենք իրա հետ, հետև ինքը ազնիվ է, մենք հավատում ենք իրան։ Եկել եմ Նիկոլին պաշտպանելու համար այդ գելերի ձեռից։ Գելերն ովքեր են։ Հետ են վանեցյանները։ Նիկոլ Փաշինյանը, որովհետև շատ ճիշտ է, Օնի Գասպարյանը այս ամբողջ ժողովրդին ինքն է հավաքել բերել։ Օնի Գասպարյանը։ Այո, հրաժարականն ենք պահանջում Օնի Գասպարյանի հրաժարականը։ Ուզում ենք, որ խաղաղ ապրենք մեր հայրենիքում։ Որովհետև արդար մարդ է։ Այո։ Չի թալանել։ Չենք տեսել վատվան։ Ամեն ինչ շատ հավատացնող է, ամեն ցույցը հաջորդ ցույցի նկատմամբ էլ ավելի շատ են սկսում հավատալ, չնայած միշտ ենք հավատացել, ու չենք հավատացել որևէ այլ ասածին, սխալներ ունի, տնեշի, որ մենք բոլորս չենք, ինքն էլ ասում, որ ունի, ինքն էլ գիտի ինչ ունի, բայց կշտկվի ինձ թվում է։ Հանրահավաքին մասնակցում ենք, որովհետև ուզում ենք, որ երկիրը չպառակվի, բոլորը միացում լինի, մենք ինչ-որ մեկին չենք պաշտպանում, մենք ամբողջ հայազգի կողմից ենք, ուզում ենք, որ ամբողջ հայազգը հավաքվի, պաշտպանի, ոչ մեկին չենք փնովում, ոչ մեկին ոչի բան չենք ասում։ Դա Աստված, որ սաղ հայազգը համախմբվի ու մեր երկիրը այս ցեխից հանի, ընդամեն այդքան բան։ Իր աշկերը ինձ պարզ ցույց է տալի, որ ազնիվ մարդ է, այդքան բան։ Եկել եմ աջակցեմ Փաշինյանին, ես միշտ իրեն, ոնց ասեմ, ուղեկցել եմ ամեն ինչով, ես ցանկանում, որ միշտ լինի Փաշինյան, իր ազնվությամբ, իր ամեն ինչով։ Մենք վարչապետ ընտրել ենք ու պետք է մնա մեզ վարչապետ Նիկոլը, իսկ Քոչարյանը պետք է հեռանա առանձնապես մեր կյանքից, մեր Հայաստանից։ Մենք մեր կամքով ներենք գրենք համապետրենի ընդրանց հետ, մենք գործ չունենք, մենք եկել ենք, պաշտպանենք Նիկոլին, պաշտպանում ենք մինչև վերջ։ Ինչ եք կարծում։ Մենք ունենք մեկ պետություն, մեկ ժողովուրդ, մեկ վարչապետ, ուրիշ վարչապետ չկա։ Ինքը ավել լավ է, չեմ ուրիշները, ատենց։ Դա ասում եք գնահատելով իր 3 տարվա աշխատանքը, ձեր կյանքում ինչ-որ բան է փոխվել, ինչից եք եկել նման եզրահանգման։ Ինչն է նորմալ է, պրոստը չգիտեմ, ոնց ասեմ, սա նորմալ է եղել մեր հանդեպ ամեն ինչը, զինվորական ամեն ինչը։ Նիկոլ Փաշինյանի ծատարը մենք ամեն ձևի։ Որովհետև ես տեսել եմ 8 տարի երեխա, ես իմ տնից ուղարկել եմ պատերազմ, ու ես գիտեմ վիճակ որտեղ է, գնացել ասել եմ գորիս, կներեք, գնացել եմ ասել եմ գորիս, իմացել եմ վիճակը ոնց է, որտեղ ցերիկա մարդիկ կա, Նիկոլ մենակ ինչ են էր։ Դուք ի նկատի ունեք ես պատերազմը։ Հենց ես պատերազմը, ես այն պատերազմից էլ եմ մասնակիցը։ Ինձ 44 հրետանավորին, բայց ես չի եղե։ 44 օր։ Նա իր դիրքը չի լկել, հադրուտում է ծառայելա, դիրքը չի լկել։ Մնացել էր առանց հրամանատար, սերժանտ էլ չկար կողքին, փախել էին սա։ Որտեղ ուրիշ տեխնոլոգիա ես չեմ տենում, հներից գոյինգ։ Թազա ուրիշ մարդ չկա, մենակ Նիկոլ Փաշինյանը պիտի աջակցենք։ Ներքաղաքական մթնոլորտը թեժացած է ձեզ, ու որն է այս թեժ վիճակի հաթուլացման հնարավոր տարբերակը։ Ոչ, չի ասի, բացարձակապես այդ ընդդիմության հավաքի կողքով էլ որ անցնում ես, ես իմ մի հատ կարգին մարդու Պանիխիդայի չափ մարդ են հավաքված, շատ քիչ է, իրանք ինչ են, որ ներքին թշնամիներ շատ ունենք, սադրիչներ են, հասկանում եք, չգիտեմ ինչ են ուզում ես երկրից։ Իսկ իրավիճակի լուծումը ինչպիսին եք տեսնում։ Դե մենք մի բրունցք պետք է դառնանք, երբ ընտանիքում համիշը համերաշխությունն է լինում, այդ ընտանիքին ոչ մի չարուշ չի կարա հաղթի, նույնը մենք պետք է համախմբվենք, մտածեն ոչ թե անձնական շահի, հարստության, դղյակների պահպանման համար, այլ հայրենիքի փրկության համար, այս պատերազմական վիճակի մասին պետք է մտածենք, այսքան զոհեր ենք տվել, հլը նայեք ինչ է կատարվում, մարդ ամաչում է, երկում պարում են, խորոված են ուտում, այդ մոռացել են, այդքան շուտ մոռացան, թե իրանք սկի ինձ թվում է տեղյակել չեն եղել, որ 44 օր պատերազմ ա եղել, երկնքից կարկուտին ման զենքերը մեր մատխաշ սերունդը ինչ արեցին, նրանց ուրախությունը չկա, պետք է
չգիտեմ, համախմբեն, մի կողմ դնեն անձնական շահը։ Էդի ոնց ասեմ, լարվածը որն է, արիստական է դա, արիստական։ Այսինքն հասարակության մեջ այդ երկփեղկվածությունը չկա։ Այո, ավելի, ավելի անտանելի են իրանք, անտանելի են։ Իրանք ավելի անտանելի են, նես բաներ են անում, անտանելի, չենք ուզում ընդհանրապես նայենք։ Ինչի նկատի ունեք, այնպիսի բաներ են անում։ Այո, այս պայմաններում խորոված են անում, երկում են պարում, մարդիկ սուքի մեջ են, կարելի է այդ, չի կարելի, եթե ես վաբշե, չեմ, նրանք ուղակինած աթոռի համար են, սյո, այդքան բան։ Իրանք իրանց աթոռի համար պայքարում են։ Գիտես ինչ եմ պատկերացնում, ես մի բան եմ պատկերացնում, ընդեղ են մի քանի պարավներին, բիջեքին, հավաքերեք ընդեղ, 17 հոգով կանգներեք, վարչապետ եք ընտրում, գնացեց էր վարչապետ ընդեղ 17 հոգով։ Շատ ճիշտ ես ասում։ 17 հոգով, ես քան ժողովրդին թողել եք 17 հոգով վարչապետ եք ընտրում, որին են ժամանակ ես անձամ, ինտան մեջ, Վազգեն Մանուկյանին պատիվ տվել է, աբուրմ են գիտես ինչա, ու տնական կինին, խմցնել է, էգան, ստեղ մեզ ծեզեցին ինք փախավ, մեզ թողեց անտեր, այն ժամանակ որ Լևոնից հետո ընտրեցինք իրան նախագահ, լավ եք իջում, հա, փախավ, մին եսօր եկելա, եկելա, դա ուզմա վարչապետ, ցավը տանեմ, ուզմա վարչապետ դառնա, նա արդեն նրա, ես էլ մեծ եմ, նրա արդեն մի ոտ են գերեզմանները, չի կարելի, այդ ցավը տանեմ, հերիկա ժողովրդին սենց խառնեք իրար։ Քաղաքական լարված իրավիճակի թուլացման բանալին ո՞րն է ձեզ, ճանապարհները որոնք են։ Հանդիմության ղեկավարներին մեկուսացնել, հասարակությունից ամեն ինչը խաղաղ կլինի։ Այո, ճիշտ եմ ասում։ Լուծումները ես չեմ կարող ասեմ, ես քաղաքականությունով քիչ եմ զբաղվում։ Ես հա, ինձ թվում է ժամանակի ընթացքում մոտ մի 20 օրվա մեջ Արմեն Սարգսյանը կստորագրի, ստիպված կլինի ստորագրելը կամ գնա սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանի միջոցով։ Իմ իմացած, կարող է եւ սխալ գիտեմ։ Նրանք պետք է հեռանան։ Մենք մեր իշխանությունը արդեն ընտրել ենք։ Մեր իշխանությունը կա։ Մենք իսկի համաձայնել չենք դուր ընտրության, ասես ջա։ Մենք ընտրել ենք արդեն։ Համայնքից շատ են սատարողները, Նիկոլ Փաշինյան, ձեզ հետ շատ են եկել։ Այո, շատ։ Մեր գյուղից մեր համակի շատ են եկել, սաղտեղեր շատ են գալիս։ Այսինքն մարդիկ իրենց միջոցներով եկել հասել են։ Այո, իրենց միջոցներով, ոչ մեկին, ոչ մի գումար, ոչ մի բան չեն տվել։